Ինչպես կիրառել արհեստական բանականությունը, որոնք են դրա ռիսկերն ու հնարավորությունները։ Տեղեկատվական անվտանգության և ռիսկերի կառավարման 150 մասնագետ Արաբական Միացյալ Էմիրություններից, Նիդերլանդներից, Մեծ Բրիտանիայից, Լիբանանից, Սլովենիայից, Ներքին աուդիտորների ինստիտուտ Հայաստան հասարակական կազմակերպության հրավերով Երևանում քննարկել են նորագույն ժամանակներում այս կարևոր հարցերը։ Կառավարում, ռիսկեր և համապատասխանություն արհեստական բանականության և թվային ակտիվների դարում խորագրով միջազգային կոնֆերանսի տեխնոլոգիական գործընկերը Յուքոմն է։ Յուքոմի գլխավոր տնօրեն Ռալֆ Իրիկյանը հանդես եկավ ելույթով «Կապից դեպի պատասխանատվություն. հեռահաղորդակցությունը արհեստական բանականության դարաշրջանում» թեմայով, ներկայացնելով հեռահաղորդակցության ոլորտի զարգացումների իր տեսլականը։ Ելույթից հետո Ռալֆ Իրիկյանին հանձնվեց հուշանվեր ի նշան շնորհակալության համաժողովի տեխնոլոգիական գործընկեր լինելու համար։ Յուքոմում գիտակցում ենք, թե ինչքան արագ է զարգանում արհեստական բանականությունը և միևնույն ժամանակ թվային փոխակերպումը և ինչքանով այս բոլորը ձևակերպում է համարյա բոլոր ոլորտների ապագան։ Մենք այս ամենը գիտակցելով հեռահաղորդակցության ոլորտում կառուցում ենք համապատասխան ենթակառուցվածքները։ Յուքոմը միշտ է ձեռքը պահում ժամանակի զարկերակին, վստահեցնում է ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Իրիկյանը։ Յուքոմը այս տարի մեր տեխնոլոգիական գործընկերն է, այսինքն արհեստական բանականության հենց թեմայով կոնֆերանսը բավականին հարուստ գիտելիք է տալու մասնակիցներին, ունենք մոտ 200 գրանցված մասնակից։ Թեմաները վերաբերվում են կորպորատիվ կառավարմանը, ռիսկերին, համապատասխանությանը, ներքին աուդիտին, արհեստական բանականությանը, կրթությանը, թվային ակտիվներին։ Ռալֆ Իրիկյանի խոսքով կարևոր է արտերկրից եկած մասնագետների փորձին ծանոթանալը, հատկապես արհեստական բանականության դարաշրջանում։ Փորձի փոխանակումը հարստացնում է գիտելիքները, հարստացնում է ինչ-որ առումով փորձը և մենք կկարողանանք կիրառել ինչ-որ նոր բաներ, որը տեղի ունենում է արդեն դրսում մեծ աշխարհում և ինչու՞ չէ իրենք ալ մեզանից վերցնում են ինչ-որ որոշ գիտելիքներ, որ մենք կիրառել ենք։ Որակյալ և արագ հեռահաղորդակցություն, տվյալների պաշտպանություն, մարդկանց ու բիզնեսների անվտանգ գործակցություն հիմնված թվային վստահության վրա։ Այս հարցերից բացի Երևանյան ամենամյա կոնֆերանսի մասնակիցները քննարկել են նաև կիբեռանվտանգության արդիական խնդիրները։ Զարուհի Սահակյան, Նորայր Շարբաթյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջին իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։